Ագարակ մաքսային անցման կետում Իրանի Իսլամական Հանրապետությունից մուտք գործած բեռնատարի մաքսային զննության արդյունքում մաքսային ծառայողները տրանսպորտային միջոցի վարորդի խցիկից հայտնաբերել են չհայտարարագրված բնական մազեր։ Խցիկում առկա բարձերի միջից հայտնաբերվել է 143 կապ բնական մազ, 26 կիլոգրամ քաշով։ Ոչ օրինական ճանապարհով բնական մազերի ներմուծման փորձը կանխվել է, իսկ հայտնաբերվածը առգրավվել։ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացու նկատմամբ պետական սահմանի ցամաքային անցման կետերում մաքսային սպասարկման և հսկողության վարչության աշխատակիցները կազմել են մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Նշենք, որ վերջին շրջանում նմանօրինակ դեպքերի աճ է նկատվում։ Տարեսկզբից մինչև հունիս ամիսն ընկած ժամանակահատվածում բացահայտվել է չհայտարարագրված և մաքսային հսկողությունից թաքցված բնական մազերի ներկրման 11 դեպք։ Փորձ է արվել Հայաստանի Հանրապետության պետական սահմանով ներմուծել ընդհանուր 621 կապ, մոտ 136 կիլոգրամ բնական մազ։ Պետական եկամուտների կոմիտեն արտաքին տնտեսական գործունեություն իրականացնող անձանց կոչ է անում խստորեն պահպանել մաքսային օրենսդրության պահանջները, հայտարարագրել սահմանով տեղափոխվող ապրանքները և զերծ մնալ մաքսային հսկողությունից ապրանքներ թաքցնելու կամ չհայտարարագրելու փորձերից։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։